Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով ժամանել է Վրաստան, արդեն իսկ կայացել է նրա դիմավորման պաշտոնական արարողությունը։ Մենք ուզում ենք ամրապնդել մեր ինքնիշխանությունը, անկախությունը եւ այս ճանապարհին Ֆրանսիայի աջակցությունը բարձրենք գնահատում։ Արաբոթյան հայտարարել է վարչապետ Փաշինյանը Ստեֆան Սեժուրնեի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատը բեկանել է Ռոբերտ Քոչարյանի, Յուրի Խաչատուրովի, Սեյրան Օհանյանի եւ Արմեն Գևորքյանի գործը կարճելու վերաբերյալ դատավոր Աննա Դանիբեկյանի 2021 թվականի որոշումը։ Ռուսաստանի նախագահ Պուտինին չի հաջողվել BRICS-ին Թուրքիայի անդամակցության հարցում համոզել Հնդկաստանի վարչապետին, նշում է Թուրքիայի նախագահի գրասենյակի իրազեկ աղբյուրը։ Բարի օր, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մեկնարկում ենք կեսօրից հետո կարևոր տեղեկությունների քննարկումը։ Թողարկումը սկսենք պաշտոնական լուրերով։ Վարչապետ Փաշինյանը պաշտոնական այցով ժամանել է Վրաստան, արդեն իսկ տեղի ունեցել նրա դիմավորման պաշտոնական արարողությունը, որից հետո մեկնարկել է Նիկոլ Փաշինյանի եւ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի առանձնազրույցը։ Այնուհետև քննարկումները կշարունակվեն արդեն ընդլայնված կազմով։ Քննարկումների արդյունքներով Հայաստանի եւ Վրաստանի վարչապետները հանդես կգան հայտարարություններով մամուլի համար։ Հայտնի չէ, Նիկոլ Փաշինյանը Վրաստանում կունենա հնարավորություն եւ առիթ շփվել Վրաստանի իշխող վրացական երազան կուսակցությամբ հաստացի առաջնորդ Բիզինա Իվանիշվիլիի հետ։ Խոսքը իհարկե նաեւ հնարավոր ոչ ֆորմալ, նաեւ ոչ հրապարակային շփման մասին է։ Սա առաջին հայացքից կարող է թվալ դետալ, սակայն ըստ էության այդ դետալը թերևս առաջիկայում էական նշանակություն է ստանալու թե Վրաստանի, թե հայ-վրացական հարաբերության, թե ռեգիոնալ իրողությունների համատեքստում։ Բանն այն է, որ Բիդինա Իվանիշվիլին, որը 2020-ին հայտարարել էր քաղաքականությունից հեռանալու մասին, նախորդ տարեվերջին վրացական երազանքի հավաքի ժամանակ ելույթում հայտարարել էր կուսակցության պատվավոր նախագահի, իսկ վերջերս նաև երկրի նախագահի պաշտոնը ստանձնելու ցանկության մասին։ Այս տարի Վրաստանում սպասվում են խորհրդանական եւ նախագահական ընտրություններ։ Ընտրությունների արդյունքներն ինչ խոսք դժվար է կանխատեսել կամ գնահատել կանխորոշված, բայց որ Վրաստանը մտնում է ներքին ու արտաքին քաղաքական վերադասավորումների նոր փուլ կասկածից վերև։ Վրաստանն արդեն նախընտրական ռեժիմի մեջ է։ Գործող իշխանությունը կենտրոնացած գերազանցապես ներքին իրավիճակը գոնե ձեռքի կառավարման ռեժիմում պահելու վրա։ Դրանից իհարկե չի հետևում, թե հայ-վրացական երկխոսությունում պետք է պաուզա պահել ու սպասել, թե համապետական ընտրություններով Թբիլիսիում ինչ որակի իշխանություն կձևավորվի, բայց մեծ ակնկալիքներ երևի չպետք է ունենալ։ Վրաստանի ինքը կաշկանդված է Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բազմաշերտ ու բազմապլան հարաբերություններով։ Դրանց կարող է գումարվել Չինաստանի արդեն շոշափելի ներկայությունը, ինչպես ռեգիոնը, այնպես էլ առավելևս Վրաստանը մտնում է զարգացումների բախտորոշ փուլ, հաշվի առնելով այն, որ այդ երկիրը մի կողմից առանցքային նշանակություն ունի Սևծովյան ավազանի աշխարհակաղակական ստատուս քվոյի տեսանկյունից, մյուս կողմից ըստ էության բանալի է Կովկասի ստատուս քվոյի համար, պայմանավորված նաև ավելի լայն աշխարհակաղակական նախագծերով, որոնք շոշափում են Կովկասը որպես աշխարհատնտեսական ու աշխարհակաղակական երթուղի։ Անվտանգային միջավայրի կառավարման տեսանկյունից Հայաստանի եւ Վրաստանի ջանքի համատեղելիության հնարավորինս բարձր աստիճանի եւ ընդգրկուն նորակարգի անհրաժեշտությունը քննարկման առարկա էլ չէ։ Կասկածից վեր է, որ կան բազմաթիվ օբյեկտիվ ու սուբյեկտիվ խնդիրներ ու արգելակներ, որոնք բարդացնում են հայ-վրացական ջանքի համատեղելիությունը։ Հունվարի վերջին ստորագրված ռազմավարական գործընկերության մասին հռչակագիրն ըստ էության այդ բարդությունների հաղթահարման ճանապարհի մասին է, որոնք ընկած են թե ռեգիոնալ, թե միջազգային լայն, թե անգամ երկու երկրների ներքին միջավայրերում։ Միևնույն ժամանակ հայ-վրացական խորհրդահաղորդակցությունը առանձնակի կարևորություն է ստանում ընթացիկ շրջափուլում եւ Վրաստանի խորհրդանի բավականին վճռորոշ ընտրության շեմինը, ինչը անխուսափելիորեն էական նշանակություն է ունենալու առնվազն ռեգիոնալ մասշտաբով այս կամ այն արդյունքի դեպքում էլ։ Իսկ այդ կապակցությամբ կարևոր է, որպեսզի Հայաստանը ձեռքը պահի վրացական զարկերակի վրա, ապահովելու համար ընդհանուր ռեգիոնալ իրողությունների ընդգրկում ունեցող միտումների շոշափելիությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր, մինչ Վրաստան մեկնել է, ընդունել է Ֆրանսիայի, Եվրոպայի եւ Արտաքին գործերի նախարար Ստեֆան Սեժուրնեի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը ողջունել է Սեժուրնեի գլխավորած պատվիրակության այցը Հայաստանի Հանրապետություն եւ կարևորել Ֆրանսիայի հետ հարաբերությունների հետագա զարգացումը, այդ թվում անվտանգության եւ տնտեսության ոլորտներում։
մեր ռազմավարությունը հետևյալն է, մենք ուզում ենք ամրապնդել եւ ուժեղացնել մեր ինքնիշխանությունը, անկախությունը, մեր պետականությունը եւ այս ճանապարհին իհարկե Ֆրանսիայի աջակցությունը շատ բարձր են գնահատում, ասել է Փաշինյանը։ Վարչապետը ընդգծել է նաև Եվրամիության հետ Հայաստանի հարաբերությունների զարգացման գործում աջակցություն ցուցաբերելու Ֆրանսիայի պատրաստակամությունը։ Ստեֆան Սեժուրնեն շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար ու նույնպես շեշտել Հայաստան-Ֆրանսիա համագործակցության հետևողական զարգացման կարևորությունը անվտանգության և տնտեսության բնագավառներում։ Ֆրանսիան Հայաստանի կողքին է և շարունակելու է իր աջակցությունը հայ ժողովրդին։ Մենք նաև բոլոր ջանքերը գործադրել ենք, որպեսզի ամրապնդվեն հարաբերությունները մեր երկու ժողովուրդների միջև, նշել է Ֆրանսիայի արտգործնախարարը։ Զրուցակիցները քննարկել են Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունների օրակարգային տարբեր հարցեր։ Մտքեր են փոխանակվել Հայաստան-Եվրամիություն փոխգործակցության շուրջ։ Կողմերը կարևորել են վիզաների ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկը, ինչպես նաև Եվրոպական խաղաղության հիմնադրամի կողմից Հայաստանի Հանրապետությանն աջակցելու որոշման ընդունումը։ Անդրադարձ է կատարվել նաև Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներին, ինչպես նաև տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին։ Ֆրանսիան շարունակելու է պաշտպանության բնագավառում Հայաստանին աջակցությունը։ Երևանում ավելի վաղ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ համատեղ ասուլիսում հայտարարեց Ֆրանսիայի արտգործնախարար Ստեֆան Սեժուրնեն։ Հայաստանը պետք է կարողանա պաշտպանել իր ամբողջականությունը, իր տարածքը, իր բնակչությունը։ Բարեկամների միջև բնական է համագործակցությունը նաև այս բնագավառում, և մենք դա անում ենք եւս մեկ անգամ սուվերենության հարգանքով եւ առանց որևէ էսկալացիայի կամքի, նշել է Ֆրանսիայի արտգործնախարարություն նախարարը, խոստանալով նաև պաշտպանել Հայաստանը ռուսական ճնշումից։ Եվ այժմ զրուցելու են ֆրանսահայ հասարակական գործիչ Արման Ավաքյանի հետ։ Ողջույն, պարոն Ավաքյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Ավաքյան, նախ Ֆրանսիայի արտգործնախարարի այցը տեղի ունենում Բալկանին հետաքրքիր շրջափուլում, ոչ միայն Հայաստանի, այլև Ֆրանսիայում ներքաղաքական վերադասավորումների հնարավոր զարգացումների նոր վարչապետի նշանակման տրամաբանությամբ։ Նախ սկսենք, որոնք են առանցքային, այսպես ասենք, դրվագները, որոնք արձանագրում է Ֆրանսիայի արտգործնախարարը Հայաստանում, նրա հայտարարությունների մեջ կարմիր գծով անցնում է Հայաստանի դիմակայ ինքնիշխանությունը և Հայաստանին աջակցելու Ֆրանսիայի պատրաստակամությունը։ Այո, հիրավի, ես հետևում էի Մամլու ասուլիսին, մասնավորապես Սեժուրնեի, պատկերացնում եք, մոտարպես համարյա թե 17 րոպե, 20 րոպե անոնց տևած Մամլու ասուլիսից 17 րոպեն խոսեց Ֆրանսիայի արտգործնախարարը, բավականին ծավալուն, հաստատուն, և կարող ենք ասել, սա Ֆրանսիայի հանրապետությունների դրամաբանական, բացարձակ դրամաբանական շարունակությունն է, չնայած, և դա ևս նշվեց Լմոն թղթակցի հարցում վերջում, չնայած նրան, որ Ֆրանսիայում տեղի ունենում ներքաղաքական տարբեր տեսակի զարգացումներ, բայց դա ոչ մի կերպ չի ազդում, և դա ևս նշվեց Սեժուրնեի Մամլու ասուլիսում, որովհետև բոլոր նա շատ պարզ ձևով ասաց, որ Հայաստանի և Ֆրանսիային վերաբերվող բոլոր թեմաների միջև, բոլոր թեմաներում բոլորը Ֆրանսիայում համաձայն են, և դրա վառ վկայությունն է, որ Ֆրանսիայից Հայաստան են պարբերաբար ժամանում բոլոր քաղաքական կուսակցության թևերի բոլոր ներկայացուցիչները, որոնք ցանկություն ունեն Հայաստանին աջակցելու։ Եթե մեկ բառ կարող ենք վերցնել, մեկ բառ վերցնել այդ հանձնարարություններից, դա սուվերենություն բառն է, ես առանձնացնեի սուվերենություն, որովհետև այդ բառը լսեցինք շատ հաճախ, տարածքային ամբողջականություն, հիրավի, ինչպես եվ ասեցի, այդ դրամաբանական շարունակությունն է, Ֆրանսիան մնում է հավատարիմ միջազգային իրավունքի տեսակետից, օրենքների, միջազգային իրավունքի կողմնակից, և ըստ այդմ նա շարունակում է իր գործունեությունը բացարձակապես այդ ոլորտում։ Շատ կարևոր է նշել, որ Ֆրանսիան առանձնացրեց այն, որ և նա սկսեց դրանից, որ կան տարածաշրջանում և հատկապես Հայաստանին, Ռուսաստանից եկող վտանգներ, խոսվեց Պրագայի մասին, այդ հանձնարարությունների մասին, պայմանավորվածությունների մասին, խոսվեց Ալմատայի մասին, և դա այն ֆոնին, որ հատկապես, որ այն ինչ տեղի ունենում Ուկրաինային, դա շատ կարևոր է, որ Ալմատայի
համաձայնությունները իմիգան եւ ունենան իրենց դրամաբանական ավարտ, եթե կարելի այսպես ասել, եւ որոնք հիմնված են սուվերենության, տարածքային ամբողջականության վրա, եւ նա նշեց, որ Ֆրանսիան ուզում է խաղաղություն, Հայաստանը ուզում է խաղաղություն։ Շարունակելով ասեմ, որ շատ կարևոր հանգամանք նշեց, եւ դա ուղղված էր Ադրբեջանին, դա այն էր, որ նա պարզապես նշեց, որ Ադրբեջանը ունի պատասխանատվություն պայմանագրին, խաղաղության պայմանագրին ստորագրմանը գալուն, հատկապես մոտակա COP29-ի ընթարաջ։ Դա շատ լուրջ մեսիջ է եւս Ադրբեջանին, որ կարող որ նա կատարի հանձնառությունները։ Այս շարունակելով նաև ասեմ, որ Ֆրանսիան նշեց, որ նա աջակցում է նաև Հայաստանին եվրոպական կառույցներում, եվրոպական հարթակներում ինտեգրման հարցում, բնականաբար նշվում են արված գործը, որը ահռելի է, ըստիս ահռելի գործընթաց է տեղի ունեցել, եթե միայն նշենք տարածք այդ սահմանապահ դիտորդներին, սահմանին գտնվող դիտորդներին հարցը, պատկերացնում եք դուք, ստեղծվել է մի կառույց, որը ըստ այդմ ես չցանկանանք որևիցե այլ կոնֆլիկտներ ռեգիոններում, որովհետեւ բոլորս էլ ուզում ենք խաղաղություն եւ չլինին պատերազմներ, բայց դա մի ստրուկտուրա է ըստ այդմ ստեղծվել, որը վաղը մյուս օրը կարող է նաեւ իր գործունեությունը ծավալել ցանկացած նմանատիպ իրավիճակներում, որպեսզի երկու ժողովրդների միջև չլինեն տարաձայնություններ եւ այդ հարթակը կարողանա հետևել, որպեսզի կրակի դաթարը երկու կողմերի կողմից էլ հետևել եւ կարողանան ըստ այդմ պահպանել խաղաղություն։ Նշվեց նաև մարդասիրական պահը, Ֆրանսիան պատկերացնում է 29 միլիոն է հատկացնում, ինչպես եւ ասեց, մարդասիրական գործունեությանը։ Երևի կարող է թվել այնտենց միկրոցակ մեր ժողովրդի մոտ փոքր թվալ, բայց հիրավի հիմա, ինչպես գիտեք, Ֆրանսիան եւ Եվրոպան նաեւ եւս էկոնոմիկ առումով հեշտ իրավիճակ չէ, չենք մոռանում Ուկրաինայի պատերազմը, խլում է մեծ, շատ մեծ միջոցներ, եւ ես շատ հաճելիորեն զարմացած էի, ինչ աստիճանի լրջությամբ եւ ինչ աստիճանի տրամաբանական շարունակությամբ շարունակում է Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունները, եւ նրանք գտնվում են շատ սոլիդ, շատ պինդ հիմքի վրա, չնայած որ հենց այս պահից Ֆրանսիայում տեղի ունենում քաղաքական փոփոխություններ, եւ նշվեց նաեւ, որ նոր նշանակված վարչապետը եւս տեղյակ է եւ իր կարելի ասել իր նաև համաձայնությամբ է, որ նա գտնվում է Հայաստանում։ Եվ ինչ խոսք, սպասվելիք Էմանուել Մակրոնի այցին ընթարաջ, այս այցը իր բացարձակ կարևորությունն ունի Հայաստանին ավելի ընդգրկելու արևմտյան աշխարհում զարգացած երկրների մեջ, խոսք գնաց ժողովրդավարությունից, սուվերենությունից, ինչպես ասացի, սրանք բացարձակ արժեքներ են, որոնք հենց այս պահին խախտվում են Ուկրաինայի հետ պատերազմում, եւ ըստ այդմ դա արևմուտքը շատ կարևոր է համարում գլոբալ առումով, որպեսզի այլևս նմանատիպ խնդիրներ չծագեն այս պարագայում հարավային Կովկասում։ Դուք եք նշում հայ-ֆրանսիական հարաբերությունների կարևորությունը, դրանց դինամիկ զարգացումը, ֆրանսիական կողմի տրամադրվածությունը, հայկական կողմի տրամադրվածությունը եւ առհասարակ այս հարաբերությունների որակը եւ բարեկամական բնույթը։ Այ ինչ անել, որպեսզի դա առավել ինստիտուցիոնալ մակարդակում ամրագրվի, եթե նաեւ հաշվի առնենք, որ ըստ մամուլի հրապարակումների Ֆրանսիայի նախագահի պետական այցն է սպասվում Հայաստան։ Որոնք են խանգարող հանգամանքները, որ թույլ չեն տա Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունները բարձրացնել ռազմավարական դաշնակցային գործընկերության մակարդակի, դրանք ամրապնդելով փաստաթղթային իրավական հենքերով։
Տեսեք, ըստ իս, պարոն Ոսկան, ես համարում եմ, որ խանգարող հանգամանքներ, ինչ խոս քաղաքակրթական, քաղաքակրթական եւ գեոպոլիտիկ առումով կան նրբություններ, որոնք պետք է ինչ խոս նկատի առնել, եւ Ֆրանսիան այդ նրբությունները շատ լավ է հասկանում։ Նա այսօր կարելի ասել նաեւ որոշ չափով ձերբազացված է այն բանից, որ պետք է որոշ չափով հա ինչ որ մեմ լինի Ադրբեջանի հետ, չնայած նա պահում է դիպլոմատիկ եւ դիվանագիտական մակարդակի վրա է գտնվում, բայց Ադրբեջանը ըստ իս նաեւ անցավ իր բոլոր սահմանները, որովհետեւ այսօր նրանք բացեի բաց դեմ են արտահայտվում Ֆրանսիային, եւ դրանով նաեւ հնարություն են տալիս Ֆրանսիային էլ ավելի բաց, չնայած նա միշտ էլ գործել է բաց եւ գիտեք, եվրոպական արժեքները, արևմտյան դեմոկրատիան եւ ընդհանրապես այդ արժեքները շատ ավելի բաց են առաջ շարժվում, այլ ոչ թե քողարկված եւ իրենց մեջ ունենալով ինչ որ գիտեք, թաքնված ինչ որ բաներ, բայց կան շահեր, ինչ խոսք, եւ Ֆրանսիայի շահը այսօր համընկնում է լինել տարածաշրջանում, նա այսօր կարող է տարածաշրջանում դիալոգ հաստատել հարևան Իրանի հետ, կա որոշակի, չի ասի շատ լավ, բայց կա դիալոգ, եւ Ֆրանսիան դա շարունակում է, որովհետեւ կան էկոնոմիկ շահկափացություն Թուրքիայի հետ, եւ այսօր ավելի քան երբեք, գիտեք, երբ որ ես դա նշել եմ մեր հարցազրույցներում, միշտ Էմանուել Մակրոնը շատ լուրջ իմպուլս է հաղորդել ֆրանս-հայկական հարաբերություններին ինստիտուցիոնալ մակարդակի բարձրանալով, բայց նա մեկն է, որը միշտ վերցնում է իրավունքներին, է գնում է դեպի պատմությանը, դրա վկայությունն են եղել երկրորդ համաշխարհայինի հետո տեղի ունեցած իրադարձությունների նշումը, նա շատ լուրջ է այդ հարցերին վերաբերվում, եւ գալով մեզ հայերիս, մենք բացարձակ լուրջ իրադարձություն ունեցանք այդ առումով, որը մենք խոսում ենք ինստիտուցիոնալ մակարդակի հասնելու համար, բայց մենք ունեցանք Մելինե եւ Միսակ Մանուշյանի ֆրանսիական պանթեոնին թաղման արարողությունը, դա դիտեք, դա ընդդեմ գտնում են Ֆրանսիայի մեծերը, նրանք թաղվել են Վիկտոր Հյուգոյի կողքին, հասկանում եք, դա մի իրադարձություն է, որտեղ ֆրանսիական ժողովուրդը հիրավի նշեց, հաստատեց, որ այս երկու ժողովուրդները ունեն համընդհանուր արժեքներ, նա հաստատեց, որ Հայաստանը, հայերը եղել են Ֆրանսիայի կողքին նրա ամենադժվար պահին, եւ դրանից ավելի լավ ինչ սիմվոլ, քան Միսակ Մանուշյանը, որը պաշտպանել է Փարիզը Հիտլերյան Գերմանիայից, եւ դա սիմվոլիկ, հա, մակարդակով։ Հիմա կանք ավելի ինստիտուցիոնալ, տեսեք, այցերը այնքան բազմապիսի են եւ այնքան շատ են, որ բնականաբար դրանք արդեն կամալ ավելի ուժեղանում են, չնայած որ պետք է ամեն ինչը գործել զգույշ, եւ նշեց Սեժուրնեն, առաջին նա սկսեց իր մամուլահասույլը Ռուսաստանի վտանգներից, մենք մեր արջև ունենք Ռուսաստան, որ այսօր գտնվելով առավել եւս գտնվելով դժվար իրավիճակում, չկարողանալով, գիտեք, չկարողանալով իրեն ենթարկեցնել, եթե կարելի այսպես Հայաստանին, ինչպես նա անում էր միջև Ուկրաինայի պատերազմ, համենայն դեպս նա ամեն ինչ պետք է հրահրի, նա փորձում էր արի, եւ բոլորը դա հասկանում են, եւ Ֆրանսիան եւս շատ լավ հասկանում է, որ Ադրբեջանը շատ ավելի ավտորիտար դիկտատոր ռեժիմ լինելով շատ ավելի հակված է դեպի Պուտինյան Ռուսաստան, եւ որ ռեգիոնում Ֆրանսիայի ցանկությունն է, եւ դա նշվեց եւս այսօր, մենք եթե այս երկու ժողովուրդների, հայ եւ ֆրանսիացի ժողովուրդների միասնությունը էլ ավելի ամրապնդվել է, հաշվի առնելով նաև գնանք ակունքներ ցեղասպանությունը, Ֆրանսիան շատ լավ հասկանում է, որ պետք չէ որևիցե հավելյալ կոնֆլիկտներ, եւ բնականաբար այս ամեն ինչը պետք է արվի հանգիստ, հարթ, բայց հաստատուն, տրամաբանական, եւ ինչպես եւ ասացի, միջազգային իրավունքին համապատասխան։ Նա միշտ Մակրոնը, եթե անդրադառնանք կոնֆլիկտին, մասնավորապես Ուկրաինայում, նա միշտ մատնանշել է, որ Ֆրանսիան հավատարիմ է եղել եւ մնում է միջազգային իրավունքին, եւ վերջի վերջո միջազգային իրավունքի գերակայության խնդիրն է այսօր աշխարհում դրված, եւ ավելի քան երբևէ Հայաստանը բախվում է այդ խնդրի հետ, եւ պետք է
Հայաստանին ամեն կերպ աջակցել եւ ես իրոք շատ հաճելիորեն զարմացած եմ ինչպիսի, այ խոսում ենք ինստիտուցիոնալ, ինչպիսի այսպես հաստատուն եւ դրամաբանական շարունակական գործընթացներ կամ բազմաթիվ գործընթացներ կան, որոնք հիմա գտնվում են, ինչպես տեսնում ենք, ընթացքի մեջ, եւ դրանց ապոթեոզն է նաեւ նա, որ մենք շուտով, ես համոզված եմ, 1 տարի, 2 տարի անց մեր համակարգացները կարողանան նաեւ առանց վիզայի գալ Եվրոպա, դա էլ ավելի կամրափնտի եւ մեզ 1 քայլ ավելի կմոտեցնի Եվրոպայում, այնտեղ, որտեղ մեր տեղն է, որովհետեւ մենք 2018 թվականից ի վեր վերջնականապես որոշեցինք, որ այլևս մենք ժողովրդավարական երկիր ենք եւ մեր լիիրավ տեղն ունենք Եվրոպայում եւ ավելի լավ, քան Ֆրանսիան ոչ մեկ չէր կարող հասկանալ, որ մենք ճիշտ ուղով ենք եւ դրա ավարապոցն էլ նաեւ որ այդ ժամանակից ի վեր Ֆրանսիան էլ ավելի ուժեղացել իր աջակցությունը Հայաստանի ժողովրդին։ Լավ, Հայաստանի տեղը Եվրոպան է եւ Հայաստանը նաեւ ինչպես վարչապետը փաստեց սեժուրների այդ հանդիպման, Ֆրանսիան աջակցում է Հայաստանի այդ Եվրամիության հարաբերություններում, բա ինչ անել Ռուսաստանի հետ։ Տեսեք, այսօր մենք մի ժամանակահատվածում են գտնվում, որ մենք պետք է, գիտեք ոնց, մենք չենք կարող վերցնել եւ ասել, դե մենք ինչպես պետք է վարվենք։ Ռուսաստանի հետ հարաբերություններում մենք պետք է նաեւ նայենք մեր ավակ, հա, ընկերների, գործընկերների, երկրների վարած քաղաքականությունը, որը, այսպես ասենք, մի քիչ սպասողական, հա, զգուշավոր եւ միևնույն ժամանակ այդ քաղաքականությունը շղթող մի իրավիճակ է։ Մենք այսօր, գիտեք, այնպես է ստացել, որ տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ արևմուտքը ներողամիտ կամ աչք է փակել Պուտինյան ռեժիմի արված խախտումներին։ Դրանք սկսվել են եւ մինչեւ Վրաստան մուտ գործելը, չմոռանանք, թե ինչպես էին Լոնդոնում սպանվում քաղաքական օպոնենտները եւ միշտ դրանք մեծ ռեզոնանս են ունենում, հա, այդ թունավորվում, Պոլոնիումում մահանում, դրան չեղավ պատասխան։ Հետո եղավ Վրաստանի իրադարձությունները, դրան չեղավ պատասխան։ Դրան հետևեցին ինչ խոսք Ղրիմը, դրան չեղավ համարժեք պատասխան։ Եվ այսօր, գիտեք, արդեն այդ համբերության բաժակը լցելու պես մի բան է, եւ միջազգային հանրությունը, պետք է մենք նայենք, մենք միջազգային հանրության մեջ այդ կոնտեքստում նաեւ, չէ՞, մենք մեզ եւ դիտարկենք Ռուսաստանի նաեւ այդ կոնտեքստում, մենք այսօր ունենք ավելի քան բազմաթիվ թերերով, մենք շահկապված ենք Ռուսաստանի հետ առաջին հերթին տնտեսական առումով, եւ մենք շատ լավ գիտակցում ենք, որ մենք առաջին հարվածը կստանանք տնտեսական առումով։ Արդյոք այսօր այս հանձնարարություններից զատ, որոնք շատ կարևոր հանձնարարություններ են եւ դրանք պետք չէ միանգամից վերածել գումարային տեսակետի եւ եվրոների, թե ինչքան եւ կոնկրետ ինչ օգնություն, ես դա նույնիսկ համոզված եմ, Հայաստանը կարիք չունի այսօր, գիտեք, զուտ գումարային օգնության։ Հայաստանը այսօր ավելի քան երբևէ կարիք ունի տնտեսական զարգացվածության, եւ այս ամբողջը ասելով հանդերձ, մենք եւս ունենք մեր աշխատանքը կատարելու, որպեսզի կարողանանք թուլացնել ինչքան դա հնարավոր է Ռուսաստանի ազդեցությունը։ Դա 30 տարվա մենք ունենք ազդեցություն տնտեսական, որը իր բոլոր թևերում իրականություն է այսօր, եւ պետք է կարողանանք ձերբազատվել դրանից։ Եվ ըստիս այսօր մենք ավելի քան երբեք իրավունք չունենք կատարելու, գիտեք, այսպես արագ ինչ որ գործընթացները շարունակվում են ըստ իս շատ դրամաբանական ձևի։ Ես կարծում եմ, համբերությունը պետք է համբերություն նաև, որպեսզի վերջնականապես հասկանալ, որտեղ կգտնվի Ռուսաստանը այսօր։ Այնպես չէ, որ Ռուսաստանը շատ լավ իրավիճակում է, նրանք գնալով ավելի վատթարանում է Ռուսաստանի իրավիճակը, եւ նույնիսկ եթե կան այդ իմպերիալիստական ցանկությունները այսօր առավել քան երբեք, եւ դա ապացույցը Ուկրաինան է, որի տարածքային սուվերենությունը, գալիս ենք նորից սուվերենության, սուվերենությունն է տարածքային ամբողջականությունը այսօր հարցականի տակ դրել Պուտինյան ռեժիմը, եւ այսօր, եւ որի հետ
բացարձակապես արդեն անհամաձայն է միջազգային հանրությունը, բայց այսօր մենք պետք է անենք այն քայլերը, որոնք կախված են մեզնից, եւ ես համոզված եմ, որ այդ քայլերը արդեն արվում են, հատկապես տնտեսական առումով, դրանք հատկապես համապատասխանություններն են միջազգային ֆորմատներին, հա, նկատի ունեմ այդ որակական ֆորմատներին, որտիսի կարողանանք մենք ինչքան հնարավոր է մեր էքսպորտային գործունեությունը ծավալել դեպի Եվրոպա, դրանում լինելով համոզված, որպեսզի մեր գործ այսօր ինչքան հնարավոր է այդ լծակների թուլացումն է։ Ես չեմ հավատում եւ կարծում եմ սխալ է այսօր միանգամայն կտրուկ ձևով կտրել հարաբերությունները Ռուսաստանի հետ, հատկապես որ Ռուսաստանը տարածաշրջանում ունի մի լավ դաշնակից, մի լավ դիկտատոր ընկեր Ալիևի դեմքով, եւ այսօր նաեւ նույն Ալիևի, որը այսօր այդ գիտեք այդ բանն է անընդհատ շրջանառում, չոր պահանջները առաջ քաշում, եւ շատ հաճախ նաեւ դրդած դիներով ռուսներից, որովհետեւ նրանք երկուսն էլ համաձայն են, եւ նրանք երկուսն էլ ուզում են, որ ռուսը մնա իր ֆիզիկական ներկայությամբ Հայաստանում, այլ բան որ մենք դա չենք ուզում, բայց ես համոզված եմ, որ մենք դրան գալու ենք, դրան պետք է ժամանակ, դրա մենք կգանք, բայց կարևոր թե այսօր պետք է զարգացնենք, դա էկոնոմիկական անկախությունը, անկախվածության ձերբազատումն է, ինչքանով որ դա հնարավոր է, բայց ինչքան հնարավոր է արագ տեմպերով, դա է խնդիրը ըստիս։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս ֆրանսահայ հասարակական գործիչ Արման Ավաքյանն էր։ Բագրատ Գալստանյանն այսօր ազգային ժողովում հանդիպել է խորհրդանի ընդդիմադիր երկու Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների հետ։ Իշխանության այդ հանդիպում նախատեսված չէ, բայց ինչպես Բագրատ Գալստանյանն է ասել, ինքն այս շենքում է եւ իր հասցեին լուտանքներ, թափողները կարող են հիմա իրան տեսնել։ Հիշեցնեմ, սեպտեմբերի 12-ին հայտնի դարձավ, որ Բագրատ Գալստանյանը հանդիպումներ է ունեցել Հայաստանի երկրորդ եւ երրորդ նախագահներ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ։ Հանդիպումներից մանրամասներ չհաղորդվեցին։ Միայն նշվեց, որ դրանք սեպտեմբերի 22-ին Երևանում կանալիք հավաքին ընթարաչ էին։ Այսօր ազատության հարցին, թե ինչ է քննարկել երկու նախագահների հետ եւ արդյոք Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն ասել են, որ աջակցելու են իրեն, Գալստանյանը պատասխանել է. «Աջակցության եւ չաջակցության հարց չկա, ես ասել եմ, եթե մենակ եմ լինեմ, ես պայքարը կշարունակեմ, քանի որ հանդիպումը փակ էր, ես իրավասու չեմ մարամասներ ասել. Խնդիրն աջակցել, չաջակցելը չէ, խնդիրն իմ պարտքն է բոլորին ներկայացնել, թե մենք ուր ենք գնում»։ Աջակցության եւ չաջակցության հարց չկա։ Առաջին իսկ օրվանից մենք հայտարել ենք, ես կոնկրետ ասել եմ, որ եթե նույնիսկ ես մենակ եմ լինեմ, ես պայքարը պետք է շարունակեմ, որովհետեւ սա ինձ համար նաեւ որոշակի իմաստով իմ կյանքի կենսագրության մասին է։ Քանի որ հանդիպումը փակ է, ես իրավասու չեմ մանրամասների մասին խոսելու։ Խնդիրը աջակցելը կամ չաջակցելը չէ։ Խնդիրն այն է, որ իմ պարտքն է բոլորին ներկայացնել, թե մենք ուր ենք գնում։ Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատը բեկանել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, ՀԱՊԿ նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի, Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի եւ նախկին փոխվարչապետ Արմեն Գևորքյանի գործը կարճելու վերաբերյալ դատավոր Աննա Դանիբեկյանի 2021 թվականի որոշումը։ Գործն ուղարկվել է հակակոռուպցիոն դատարան նոր քննության։ Որոշումն իրավական ուժի մեջ է մտնում կայացման պահից, վերջնական է եւ ենթակա չէ բողոքարկման։ Վճռաբեկ դատարանը գտնում է, որ առանց մեղադրանքի հաստական հանգամանքները փոխելու, մեղադրանքի իրավական գնահատականը փոխելու իրավական կառուցակարգի մեկնաբանության կապակցությամբ առկա է օրենքի միատեսակ կիրառություն ապահովելու խնդիր։ Ուստի այս գործով անհրաժեշտ է արտահայտել իրավական դիրքորոշումներ, որոնք կարող են ուղղորդող նշանակություն ունենալ նման գործերով դատական պրակտիկան ճիշտ ձևավորելու համար։ Դատարանը արձանագրել է նաև, որ հակակոռուպցիոն դատարանը նոր քննության ընթացքում, հիմք ընդունելով այս որոշման արտահայտված իրավական դիրքորոշումները, պետք է վերացնի թույլ տրված խախտումներն ու արդյունքում հանգի համապատասխան հետևության։ Հիշեցնեմ, որ Ռոբերտ Քոչարյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա 1998 թվականի ապրիլի 9-ից մինչև
2008 թվականի ապրիլի 9-ը, զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության ուժով հանդիսանալով պետության գլուխը եւ կրելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը հետեւելու օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունների բնականոն գործունեությունն ապահովելու պարտականություններ, ինչպես նաեւ օշտված լինելով մշտապես կազմակերպչական, տնօրինչական եւ վարչատնտեսական գործառույթներն իրականացնող պաշտոնատար անձի լիազորություններով, այլ անձանց հետ հանցակցությամբ տապալել է Հայաստանի Հանրապետության Սահմանադրական կարգը։ Սրանից բացի, իր պաշտոնական դիրքն օգտագործելով TSSC Armenia ընկերության միակ մասնակից եւ տնորեն Սիլվա Համբարձումյանի օկտին գործողություններ կատարելուն նպաստելու, այն է, այդ ընկերությունը տրամադրված ընդերքն օգտակար հանածոների շահագործման նպատակով ուսումնասիրության հատուկ լիցենզաներով ընկերության 100% բաժնեմասը Հայաստանում ոչ ռեզիդենտ ընկերությանը վաճառելու գործարքին չխոչընդոտելու համար 2008 թվականի փետրվարին եւ մայիսին Սամվել Մայրապետյանի օժանդակությամբ նրանից ստացել է առանձնապես խոշոր չափերով 927 միլիոն դրամին համարժեք 3 միլիոն դոլար կաշառք։ Սերյան Օհանյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա 2008 թվականին հանդիսանալով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, այլ անձանց հետ հանցակցությամբ տապալել է Հայաստանի Հանրապետության Սահմանադրական կարգը։ Յուրի Խաչատուրովին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա 2008 թվականին հանդիսանալով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի տեղակալը Երևանի Կայազորի պետը, այլ անձանց հետ հանցակցությամբ տապալել է Հայաստանի Հանրապետության Սահմանադրական կարգը։ Արմեն Գևորքյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա 2006 թվականի փետրվարից մինչև 2008 թվականի ապրիլի 21-ը զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարի եւ ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնները, օգտագործելով իր պաշտոնայական դիրքը, խոչընդոտներ վերացնելու եւ ցուցումներ տալու եղանակով օժանդակել է Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանին տապալելու Հայաստանի Հանրապետության Սահմանադրական կարգը։ Բացի այդ, Արմեն Գևորքյանը, հանդիսանալով պետական մարմնում մշտապես կազմակերպչական, տնօրինչական գործառույթներ իրականացնող պաշտոնատար անձ, TSSC Armenia ընկերության միակ մասնակից ու տնօրեն Սիլվա Համբարձումյանի օկտին գործողություններ կատարելուն նպաստելու, այն է, այդ ընկերությունը տրամադրված ընդերքն օգտակար հանածոների շահագործման նպատակով ուսումնասիրություն հատուկ լիցենզիաներով ընկերության 100% բաժնեմասը Հայաստանում ոչ ռեզիդենտ ընկերությանը վաճառելու գործարքին չխոչընդոտելու համար 2008 թվականի ապրիլին Սամվել Մայրապետյանի օժանդակությամբ նրանից ստացել է առանձնապես խոշոր չափերով 309 միլիոն դրամին համարժեք 1 միլիոն ԱՄՆ դոլար կաշառք, ինչպես նաև նույն ժամանակ թաքցնելով եւ խեղաթյուրելով նշված գումարի իրական բնույթն ու ծագումը, օրինականացրել է առանձնապես խոշոր չափերով հանցավոր ճանապարհով ստացված եկամուտները։ Գրեթե համընդհանուր գնահատականը վերոնշյալ որոշման առնչությամբ եղել է այն, անկախ քաղաքական հայացքներից, համակրություններից կամ հակակրանքներից, որ գործը ըստ էության վերաբացելու որոշումը Հայաստանում ընտրական process-ների ձնծաղիկն է, ընդ որում արտահերթ process-ների։ Իհարկե, որևէ բան միարժեք ասել հնարավոր չէ, առավելևս որ խոշոր հաշվով հերթական ընտրությունն էլ սարերի յետևում չէ, մնացել է գրեթե 1.5 տարի։ Մյուս կողմից, իշխանության վարկագծում բավականին զգալի է նախընտրական շունչը եւ ամենևին բացառված չէ, որ դիտարկվում է արտահերթ ընտրության սցենար, կախված արտաքին անվտանգային մարտահրավերների դինամիկայից, գնությունից, բնույթից, որպես դրանց դիմագրավելու հնարավոր տարբերակներից ու գործիքներից մեկը։ Եթե Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործի ըստ էության վերաբացման որոշումը տեղավորվում է անմիջականորեն այդ տրամաբանության դաշտում, ապա դա նշանակում է թերևս, որ դիտարկվող սցենարն իր էության ընդամենը լինելու է արդեն մի քանի անգամ խաղարկված կրկնությունը։ Իսկ դա այլ բան, քան Հայաստանի հասարակական քաղաքական կյանքի ստագնացիա չի կարող նշանակել։ Դրա վրա կառուցվող որևէ ընտրական, արտահերթ թե անգամ հերթական սցենարի խոշոր հաշվով չի կարող Հայաստանը դուրս բերել վերականգնման ու զարգացման որակապես այլ հարթություն, այլ ընդհանրապես հերթական պտույտը կլինի մի շրջանով, որն այնքան է կրկնվել, որ ըստ էության Հայաստանի շուրջ գոյացել է արդեն շրջանաձև մի
ակոս, երբ ամեն հերթական պտույտից հետո այն խորանում է, բարդացնում դրանից Հայաստանը դուրս բերելը։ Իսկ եթե անկեղծ ապա հեղափոխությունից 6 տարի անց Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործը այսպես ասած վերսկսելու վճռաբեկ դատանի որոշումը առաջացնում է ավելի շուտ անհանգստություն, քան պարզապես կարուսելի հերթական պտույտի հետ ասոցիացիայից բխող զգացումներ։ Ինչու անհանգստություն։ Որովհետև այդպիսի գործերը եւ հատկապես այդ գործը 2018-ից հետո ըստեյության իթիվս տարբեր նշանակությունների որպես հիմնական ունեցել են նաեւ տարատեսակ ու տարաբնույթ ալիբիների ֆունկցիոնալ նշանակություն։ Հետևաբար, երբ այդ ֆունկցիոնալ նշանակությամբ գործածված գործը դարձյալ բերվում է, այսպես ասած, օկտագործման ռեժիմի, տպավորությունն է կամ հարց է առաջանում, թե ալիբիի ինչ անհրաժեշտություն է հասունանում։ Երանի իհարկե սխալված լինենք մեր այս դիտարկման մեջ եւ բանը լինի ընդհանրը հնարավոր ներքաղաքական հաշվարկները ու հնարավոր նախընտրական կոնֆիգուրացիաները։ Ի վերջո դա ոչ միայն պետք չէ բացառել որպես մոտիվ, այլ իհարկե դիտարկել հիմնականներից մեկը։ Կզրուցեմ այժմ իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոաննիսյանի հետ։ Ողջույն պարոն Իոաննիսյան, շնորհակալություն ես միանալու համար։ Պարոն Իոաննիսյան, ողջույն։ Վճռաբեկի այս որոշման կապակցությամբ ձեր դիրքորոշումն է հետաքրքիր, թե ինչու է գործը այսպես ասենք հանորից վերաբացվում, ինչ մոտիվներ կարող է ունենալ, որովհետև որքան էլ նաև իշխանությունը փորձի հեռու տանել այսպես ասենք քաղաքական գործոնը կամ կոնյուկտուրան իրավիճակը, այնուամենայնիվ նաև մոտ ժամկետը համապետական ընտրությունների շատերին մտածել է տալիս, որ սա գուցե նաև այսպես ասենք իշխանության այս 6 տարվա ընթացքում առանցքային խաղակարտերից մեկի նորից կյանքի ռեժիմ բերելու process-ը։ Գիտեք, ճիշտ ասած ինձ թվում է, որ անցել են այն ժամանակները, երբ որ հանրությունը իշխանությունից պահանջում է այնց հիմնական պահանջը Քոչարյանին դատելու։ Քոչարյան դատելու պահանջ հանրային պահանջ իհարկե կա, բայց այդ պահանջը հիմնական պահանջ չի, արդեն վաղուց հանրությունը իշխանությունից մի շարք այլ ակնկալիքներ ունի, հա, ակնկալիք ունի առաջին հերթին անվտանգության, խաղաղության ակնկալիքներ ունի, տնտեսական վիճակի մասով ակնկալիքներ ունի, ներքին արդարության մասով ակնկալիքներ ունի, բնականաբար կոռուպցիայի կամ չկոռումպացվելու առումով, եւ սրանք շատ ավելի ծանրակշիռ հանգամանքներ Քոչարյան դատել չդատել, առավել եւս որ ինձ թվում է հաշվի առնելով վաղեմության ժամկետները Քոչարյան այլևս չի դատվել։ Այսինքն բանտում չի հայտնվել, ահ կարող այն չոր պահի լինի դատավճիռ, որ հա մեղավորած եւ վերջ, հա, ինքը բանտում չի հայտնվելու, դրա համար ես չեմ կարծում, որ սա շատ մեծ այնց քաղաքական դիվիդենդ կարա լինի, ամբողջ հարցը այն է, որ նախկին դատախազը ոնց որ թե օքեյ է, ուրեմն դատավորանա Դանիելյանի կայացրած որոշման հետ նոր դատախազը եկավ, ոնց որ թե ասեց, չէ, դա օքեյ չի, որովհետև պետքա մենք ունենանք գործը վերաբորակելու իրավունք, մենք պետքա կարողանանք վերաբորակենք, ուրիշ մեղադրանք ներկայացնենք, այնտեղ ես չգիտեմ ինչ են ներկայացնելու բանդիտի, չգիտեմ, մենք պետքա ունենանք նոր մեղադրանք ներկայացնելու իրավունք, վերջը պտտվեցին մի շարք ացյաններով, ես արդեն մի պահ հետքը կորցրել էի, հա, ոնց որ նաև սահմանադրական դատարանով, ոնց որ թե, եթե ես ճիշտ եմ հիշում, պտտվեցին վերջում եկան վճռաբեկ դատարանը ասեց, այո, կարող եք, ներողություն, կարծեմ սահմանադրական դատարանը, եթե ես ճիշտ եմ հիշում, արդեն աղոտ եմ հիշում, ասեց, այո, կարող եք, եւ այդ այո կարող եքի հիման վրա գնացին վճռաբեկ դատարան, որ գործը վերաբացեն, հա, այդ հիմքով ու նոր մեղադրանք ներկայացնեն։ Սա է process-ը, այսինքն վճռաբեկ դատարանի որոշումը, դա երկար process-ի, նորից արդեն անքան էպիզոդներ կար այդ process-ում, չեմ էլ հիշում։ Այդ երկար process-ի մի հանգրվանն է, հա, եւ իհարկե ես հույսով եմ, որ գործ կվերաբացվի եւ լավ հիմնավոր մեղադրանք կներկայացվի, եւ այդ հիմնավոր մեղադրանքով ի վերջո մեղավոր կճանաչվեն մարդիկ մարտի 1-ի արարքների համար, բայց եկեք սա ստապ հասկանանք, մարդիկ բանտերում չեն հայտնվել, ցավոք սրտի։
Բա ինչպես է արտահայտվելու այդ պատասխանատվությունը այդ հանցագործության։ Մենք չենք խոսում այն որ շարքային մի իրադարձության մասին։ Մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության իշխանության կողմից ըստ մեղադրանքի երկրի սահմանադրական կարգի տապալման, Հայաստանի քաղաքացիների գնդակահարման մասին։ Գիտեք, ցանկացած հանցագործություն ունի վաղեմության ժամկետ։ Դա նախատեսված է քրեական օրենսգրքով եւ դրա ոնց ասեմ, կարելի է շատ երկար քննարկել վաղեմության ժամկետը, ինչքանով է տրամաբանական, ինչքանով են այն ժամկետները, որոնք որ կան Հայաստանում հիմնավոր եւ արդյոք պետք է դրանք վերանայել թե ոչ, բայց ամեն դեպքում դրանք կան եւ եթե քրեական օրենսգրքում այդ ժամկետները կան եւ այդ ժամկետները անցել են, հետեւապես շատ քիչ բան է հնարավոր անել։ Այո, եթե դատարան մեղավոր ճանաչի այդ անձան, սա գոնե կլինի հստակություն, որ այո, այդ անձին 2008-ի մարտի 1-ին կատարել են այս արարքը։ Գոնե հստակ աներկբա վճիռ կլինի այդ մասով։ Պարզաբողոք հարկելու են, գնալու են բողոք հարկեն, գնան վճռաբեկ, գնան եսի մուր, եւ դա էլի կտե գնան կարող մարդ իրավունքների եվրոպական դատարան, եւ դա կարող է տևի մի 10 տարի եւս, բայց ի վերջո գոնե ոնց ասեմ, պատմության համար հստակ կլինի, որ 2008-ի մարտի 1-ին այդ անձինք, նույնիսկ հարցը կոնկրետ այդ անձանց շրջանակը չի, այլ այն ժամանակվա իշխանությունները ապօրինաբար ժողովրդի դեմ օգտագործել են բանակ, օգտագործել են, չգիտեմ, ծանր զրահատեխնիկա եւ այլն, որովհետեւ ոնց ասա, ավելի շատ պատմության արձանագրման համար է։ Եթե դուք ինձ հարցնեք սրանց մի, չգիտեմ, 4-5 տարի առաջ, 4 տարի առաջ, ես կասեի, որ սա նաև պետք է, որպեսզի հստակ լինի ներքաղաքական պրոցեսների մասով, որտեղ այն ժամանակ դեռ Ռոբերտ Քոչարյանը ընդդիմության առաջնորդ էր, հա, ըստ էության առաջնորդ էր, 2021 թվականի ընտրություններն էլ ցույց տվեցին, որ այո, ընդդիմության առաջնորդը Ռոբերտ Քոչարյանն էր։ Եվ կարևոր էր հասկանալ այդ ընդդիմության առաջնորդը եւ հստակ միարժեք պատասխան ունենալ այդ ընդդիմության առաջնորդը սահմանադրական կարգ տապալելա թե չի տապալել, հա, նախկինում։ Բայց հիմա արդեն Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կշիռնել է այսպես պակասել, ու ինձ թվում է, որ այդ նույնիսկ այդ ազդեցությունը այլևս չկա։ Մի խոսքով, այստեղ այսպես ասած մաքուր իրավական գործընթաց է եւ վերջո պատասխանատուն է արձանագրելու համար։ Ես չեմ ընդդում, որ սա մաքուր իրավական գործընթաց է։ Հա, ես չեմ բացառում քաղաքական ազդեցությունը այս գործընթացում։ Ցավոք սրտի, Հայաստան դատական համակարգի անկախության մակարդակը թողնելն է ցանկանալ լավագույնը իհարկե։ Բայց ամեն դեպքում ես ասում եմ, որ այս գործընթացում իշխանության քաղաքական մոտիվացիան այդքան մեծ չի։ Մեծ չի, ասում եմ, երկու պատճառով։ Նախ, որովհետև էլ հանրային պահանջը Քոչարյան դատելու առումով այդքան մեծ չի, հանրությունը շատ ավելի մեծ պահանջներ եւ ակնկալիքներ ունի իշխանություններից։ Եվ երկրորդը, որովհետև հա, եթե իշխանությունը կարողանար Քոչարյանին բանտ ուղարկել, միգուցե դա ունենար տրամբանցուն, աս հա, իշխանություն ասեր, այ բերեք Քոչարյան, մի բան անենք, Քոչարյանը բանտում հայտնվի, դա մեր ռեյտինգը կբարձրացնի։ Բայց բանտում չի հայտնվելու, բանտում չի հայտնվելու եւ հետեւապես նաեւ ոնց ասեմ, հա, ենթադրենք մեղադրական դատավճիռը եղավ, դրանց հանրային ակնկալիքները մի շարք, եթե նկատեցիք, մի շարք մեղադրական դատավճիռներ հանրության կողմից այդքան էլ ոգևորությամբ չեն ընկալվում այն գործերով, որոնցով վաղեմության ժամկետը անցել էր։ Հիմա Վլադիմիր Գասպարյանի գործը, հա, Վլադիմիր Գասպարյան, Լևոն Երանոսյան, իրանց մեղավոր ճանաչեցին, բայց վաղեմության ժամկետը անցել էր, դրա համար դատարան ասաց վերջ, մեղավոր են, բայց այդքանը, խնդրեմ, գնացեք տուն, ինչ ուզում եք արեք։ Հա, ոչինչ պատիժ չնշանակեց որպես այդպեսի։ Եվ դա հանրության կողմից ավելի վատ արձագանքի արժանացավ, քանի թե եթե ընդհանրապես այդ գործը չլիներ։ Նենց որ հիմա նույնը ինչ որ պահի կարանի Քոչարյանի մասով, կարող է էլի մեղավոր ճանաչեն, բայց պատիժ չնշանակեն, եւ դա հանրության հակառակը նեգատիվ արձագանքին արժանանա, եւ ես առումով չեմ կարծում, որ իշխանությունը առանձնապես շատ մեծ մոտիվացիա ունի այս հարցում։
Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս Սիրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Հիովանիսյանն էր։ Ռուսաստանի նախագահ Պուտինին չի հաջողվել BRICS-ին Թուրքիայի անդամակցության հարցում համոզել Հնդկաստանի վարչապետին, ասել է Էրդողանի գրասենյակի իրազեկ աղբյուրը։ Այդ դեպքում Թուրքիան ինչու է այդ կազմակերպության անդամակցելու պաշտոնական հայտ ներկայացրել։ Ընդ որում նման որոշում ընդունել է նաև Ադրբեջանը։ BRICS-ի կազանում գումարվելիք գագաթնաժողովին մասնակցության հրավեր ստացել են թե Թուրքիայի, թե Ադրբեջանի նախագահները։ Գագաթնաժողովի բացմանը մնացել է 1 ամսից պակաս ժամանակ, բայց Թուրքիան դեռևս Նախագահ Էրդողանի մասնակցությունը պաշտոնապես չի հաստատել։ Մոսկվայում Էրդողանին սպասում են, բայց նա չի շտապում։ Իրավիճակն այսպես է բնութագրել Բաքվի իշխանական լրատվամիջոցը։ Վլադիմիր Պուտինի Բաքու երկօրյա այցը Մոսկվա-Թեհրան հարաբերություններում գրեթե ճգնաժամ է հարուցել։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը վերստին հայտարարել է, որ Իրանը կդիմադրի իր շահերը շրջանցող ցանկացած քայլերի, եթե անգամ դրանք ռազմական լինեն։ Իրանի նախագահը փորձում է հաղթահարել տնտեսական մեկուսացվածությունը, ինչինի պատասխան Արևմուտքը փաստացի պահանջում է, որ Թեհրանը դադարեցնի Մոսկվային ռազմական աջակցությունը։ Այս իրավիճակում Ռուսաստանի նախագահը բացահայտել է, որ Կազանում ռուս-իրանական համապարփակ համագործակցության պայմանագիր չի ստորագրվի եւ Իրանի նախագահին Մոսկվա առանձին այցով հրավեր է արել։ Մոսկվա-Թեհրան ռազմավարական պակտի հետաձգումը երկիմաստ կացություն է ստեղծում Ադրբեջանի համար։ Մի կողմից դա Բաքվին ձեռնտու է, որովհետեւ տրանզիտի հարցում Իլհամ Ալիևը ալիբի է ստանում։ Ինքը համաձայն էր, բայց Մոսկվան եւ Թեհրանը չկարողացան պայմանավորվել։ Մյուս կողմից Արևմուտքի համար Բաքվի հետ աշխատելու հավելյալ ասպարեզ է բացվում։ Մոսկվան երևում է Հայաստանի հարավում հաղորդակցությունների վերաբացմանը ձգտում է մոտեցնել հակառակ կողմից։ Երևանում Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկը հայտարարել է, որ հաղորդակցությունները կգտնվեն Հայաստանի իրավազորության ներքո։ Նա վերջերս Բաքվում է գտնվել եւ արդյոք խնդիրը նույն սկզբունքով է ներկայացրել նաև այնտեղ։ Եթե այդպես չէ, ինչ իմաստուն է Օվերչուկի Երևան այցը։ Եթե դա Մոսկվայի իրոք գործնական մոտեցումն է, ապա Ալիևը չարիքի առանցքին միանալու կամ BRICS-ին անդամակցելու ինչ մոտիվացիա պիտի ունենա։ Մանավանդ եթե Հնդկաստանը Թուրքիային BRICS-ի անդամակցությանը դեմ է Պակիստանի պատճառով, ինչպես ասում է Անկարայի աղբյուրը, ապա նույնը պետք է վերաբերի նաև Ադրբեջանին։ Ալիևը 2 ամիս առաջ Ջամու Քաշմիրի հարցում Պակիստանին անգամ ռազմական օգնություն ցուցաբերելու խոստում է տվել։ Վլադիմիր Պուտինի թուրքական ընտրությունը կարծես միջազգային քաղաքականության առումով նրա համար գործիքակազմից վերածվում է հավելյալ բարդությունների։ BRICS-ի գագաթնաժողովի հավանական կրիզիսից խուսափելու համար Ռուսաստանը մշակում է կազմակերպության գործընկեր երկրի չափորոշիչներ, բայց ո՞րն է երաշխիքը, որ այդ հարցում համաձայնություն կկայանա։ Ըստ տեղեկությունների Հնդկաստանը առաջարկում է, որ գագաթնաժողովը գումարվի կոնսենսուսի սկզբունքով։ Նկատենք, որ անցնող օրերին միանգամից երկու հետախուզության բարձրաստիճան պաշտոնյա է այցելել Բաքու։ Նախ սեպտեմբերի 6-ին հայտնի դարձավ, որ Բաքու է ժամանել ԱՄՆ պաշտպանական հետախուզության գործակալության Եվրոպայի եւ Եվրասիայի տարածաշրջանային կենտրոնի ղեկավար Պատրիկ Պրայորը։ Ըստ Ադրբեջանում ԱՄՆ դեսպանի, նա ժամանել էր երկկողմ անվտանգային գործընկերությունն ընդլայնելու նպատակով։ Ընդ որում այստեղ թերևս հատկանշական է, որ Բաքու այցելողն ամերիկյան բանակի հետախուզության, այլ ոչ թե կենտրոնական հետախուզական վարչության բարձրաստիճան ներկայացուցիչ է։ Նրա այցից 10 օր անց Ադրբեջան է ժամանում արդեն բրիտանական հետախուզության հայտնի ղեկավարը Ռիչարդ Մուրը։ Նա դասախոսություն է կարդում Բաքվի համալսարաններից մեկում։ Թե էլ ինչ է անում Մուրը Բաքվում, հայտնի չէ, բայց կացկացից վեր է, որ Մուրը դասախոսության համար չէ, որ ժամանել է Ադրբեջան։ Ամերիկյան ու բրիտանական բարձրաստիճան հետախույզների Բաքու կատարած հաջորդական այցերը վկայում են, որ Ադրբեջանի առանջությամբ կան էական սպասումներ կամ հնարավոր ծրագրեր, որոնք նրանք քննարկել են Բաքվի հետ։ Ընդ որում, չի կարելի բացառել, որ երկու այցերը ոչ թե այսպես ասած միևնույն նպատակի ծառայող կամ միմյանց լրացնող են, այլ ընդհուպ հակադիր։ Չնայած գալի ընդհանուր նպատակների, այդուհանդերձ կարելի է կարծել, որ էական տարաձայնություններ կան Միացյալ Նահանգների ու Մեծ Բրիտանիայի միջև, թե ընդհանուր որոշ նպատակների հասնելու մեթոդաբանության, գործիքակազմի մասով, թե նաև հենց որոշ հարցերում նպատակների։ Ավելին կարելի է այդուհանդերձ մտածել, որ երկու հաջորդական այցերը ավելի շուտ խոսում են տարբերությունների, քան ընդհանրության մասին։ Այլապես հազիվ թե լիներ երկու այցի կարիք,
կայցելեր կամ ամերիկացի գեներալ հետախույզը կամ Մուրը։ Բացառված չէ նույնիսկ, որ Մուրը այցելել է հենց հասկանալու, այսպես ասած, հետախուզելու, թե ինչ նպատակ եւ օրակարգ է ունեցել ամերիկացի հետախույզ գեներալի այցը Բաքու։ Ըստ երևույթին, Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի տպավորությունը, որ Սյունիքում հաղորդողների բացման վերաբերյալ Մոսկվայի հիմնավորումները եւ փաստարկները Թեհրանում լսել եւ ընկալել են, այնքան էլ իրատեսական չէ։ Սեպտեմբերի 15-ին Իրանի խորհրդարանը նստել է նիստ է գումարել, որի ընթացքում պատգամավոր Ֆադա Հոսեն Մալիքին կոշտ քննադատել է Ռուսաստանին, ասելով, որ ռուս պաշտոնյաները, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի առումով Իրանին անընդունելի պահանջներ են ներկայացրել։ Նա երկրի արտաքին գործերի նախարարությունից պահանջել է ռուսական կողմին խիստ զգուշացում անել։ Մալիքին նաև ասել է, որ Իրանին մեղադրում են, որ Ուկրաինայի դեմ պատերազմում պաշտպանում են Ռուսաստանին, իսկ ռուսները Արսիս ծոցի 3 կղզիները ճանաչում են որպես Արաբական Միացյալ Էմիրությունների տարածք։ Իրանցի պատգամավորի ելույթի սենսացիոն շեշտադրումը, սակայն, այն է, որ Ռուսաստանը նաև միջամտել է Ադրբեջանի եւ Հայաստանի գործերին, ինչը նույնպես Իրանի համար անընդունելի է։ Հայ-ադրբեջանական սահմանին Եվրամիության դիտորդության մեկնարկից ի վեր Մոսկվան ու Բաքուն բազմիցս հայտարարել են, որ արտատարածաշրջանային ուժերը չպետք է ներգրավվեն հարավային Կովկասում կարգավորմանը եւ մշտապես շեշտել, որ Եվրամիության առաքելությունը իբր թե լրտեսական գործունեություն է ծավալում Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Իրանի դեմ։ Իրանցի պատգամավորը, ինչպես տեսնում ենք, իր երկրի համար անընդունելի է համարում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններին Ռուսաստանի միջամտությունը։ Ինչ խոսք դա Իրանի արտգործնախարարության կամ ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի պաշտոնական հայտարարություն չէ, բայց Իրանի նման երկրում պատգամավորը հազիվ թե քաղաքական ազատ ստեղծագործող է։ Սանկտ Պետերբուրգում հանդիպելով Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղարին, Ռուսաստանի նախագահը հույս է հայտնել, որ Փեզեշկյանի կառավարությունը հավատարիմ կմնա այն պայմանավորվածություններին, որ ձեռք էր բերվել գերագույն հոգևոր առաջնորդ Սեյիդ Ալի Խամենեյի հետ։ Իսկ եթե Համելեին էլ է այդպես մտածում, սա իհարկե հարց է։ Իդեպ Ադրբեջանը դիմել է Ռուսաստանի արտգործնախարարություն կապված Չեչնիայում ձերբակալված ադրբեջանցիների հետ, ովքեր բռնի ուժով ուղարկվել են Ուկրաինայի հետ ռազմական գործողությունների գոտի։ Այս մասին տեղեկանում են ադրբեջանական ԱՏՊ-ի լրատվական գործակալությունից։ Տեղեկատվությունը գործակալության մոսկովյան թղթակցին հայտնել են դիվանագիտական աղբյուրներից։ Նշվում է, որ Չեչնիայում կալանավորված ադրբեջանի քաղաքացիներ Նիհատ Ռոզաևի, Էլխան Շիրինովի եւ Վուգար Մահրամովի հետ կապված նոտա է ուղարկվել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարություն։ Եվ վերջում երկու մշակութային ուշագրավ տեղեկություն. Անահիտ Աստվածուհու բրոնզաձույլ գլուխը եւ ձեռքը, որ պահվում են բրիտանական թանգարանում, արդեն Հայաստանում են։ Հայաստանի անկախության օրը սեպտեմբերի 21-ից շուրջ 6 ամիս դրանք կցուցադրվեն Հայաստանի պատմության թանգարանում Մայր Աստվածածությանը վերաբերող նմուշների հետ։ Ցուցադրությունը կոչվում է Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ։ Հայտնի է, որ բրիտանական թանգարանի հետ Անահիտի ցուցադրությունը Հայաստանում կազմակերպելու հարցը սկսել է քննարկվել, երբ հենց բրիտանական թանգարանն անցած տարի մայիսին Հայաստանի պատմության թանգարանից մի քանի նմուշներ էր ցուցադրել, այդ թվում արչի տեսքով մի ծիսանոթ, որը հենց համադրել էր Անահիտ Աստվածուհու հետ։ Հայաստանի պատմության թանգարանի եւ բրիտանական թանգարանի միջև փոխառության պայմանագիրը փետրվարի 2-ին ստորագրեց պատմության թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանը։ Բրիտանական կողմը իր ստորագրությունը ավելի վաղ էր դրել։ Անահիտի բրոնզաձույլ արձանը երբեք Հայաստանում չի ցուցադրվել։ Ըստ բրիտանական թանգարանի կայքի, Անահիտի պաշտամունքային արձանի այս գլուխը գտնվել է 1870-ականներին Էրզրումի Սաթալա բնակավայրում։ Մի քանի հնավաճառներ այն ձեռքից ձեռք են փոխանցել, ի վերջո Անահիտի կիսանդրին բրիտանական թանգարանն է ձեռք բերել։ Եվ ամերիկյան կինոռեժիսոր, սցենարիստ, պրոդյուսեր, Film Rights կինոընկերության հիմնադիր Սթիվեն Զայելյանը Ripley mini-սերիալի համար արժանացել է հեղինակավոր Emmy մրցանակի, ճանաչվելով լավագույն ռեժիսոր։ Զայելյանը նաև Ripley-ի սցենարիստն է։ Սերիալը բաղկացած է 8 դրվագից եւ հիմնված Պատրիսիա Հայմսմիթի հոգեբանական թրիլլերի վրա։ Սերիալը նկարահանվել է Իտալիայում։ Իր ելույթում Զայելյանն ասել է, որ հիացած է Իտալիայի գեղեցիկ բնապատկերներով, ինչպես նաև երախտապարտ է դերասանական կազմին ու նկարահանող անձնակազմին։ Իտալիայում Ripley-ին նկարահանելն արդեն իսկ
պարգև էր երազի պես։ Դրանից հետո ինձ ոչինչ արդեն պետք չէր, ես այս պատիվը կիսում եմ բառացիորեն հարյուրավոր մարդկանց հետ, որոնք աշխատել են Ripley-ի վրա, ասել է ռեժիսորը, որը 1994-ին հեղինակավոր Օսկար մրցանակի է արժանացել Շինդլերի ցուցակը ֆիլմի սցենարի համար։ Այսքանն էինք առանձնացրել այս ժամի համար, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, շարունակեք հետևել առաջինի աշխատանքին։Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 5-20 Բաքսի Eco 4S գեն ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութսրահներում ներկայացրեք ձեր 5-20 լուսանկարը և ստացեք Բաքսի Eco 4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերկվետ թիմից Honor 200 Lite Smartphone ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը, հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս, թիմ տելեկոմ Արմենիա, երկարացրու ամարը։ Օպերատիվ անաչառ, բազմակողմանի վերլուծված եւ վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք, մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը կամ եվրոպական միությունը։ Մեր ուժը 500,000 եւ ավել YouTube-յան եւ շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը, ձեր դրած 1 լայքը հնարավորություն կտա բազմապատկել մեր տեսանելիությունն ու հասանելիությունը։ Այսպես է աշխատում YouTube-յան եւ Facebook-յան ալգորիթմը։ Ձեր մի լայքով օգնեք մեզ, իսկ մենք խոստանում ենք ամեն օր ամենավերջին թարմ լուրերով անխափան եթերում լինել։ Վերջին եւ ստուգված լուրերը իմացեք առաջինը։